Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է։ Օրերս Արցախում ականազերծմամբ զբաղվող հալոթրաստ բրիտանական ընկերության շուրջ մամուլում մեծ աղմուկ բարձրացավ։ Մեզ հասած տեղեկություններով այս ընկերությունը Արցախի ականապատ տարածքների քարտեզները փոխանցել էր Թուրքիայի հատուկ ծառայություններին։ Իհարկե, այս ընկերությունը հերքել է մամուլում շրջանառվող տեղեկությունները, բայց առավել մանրամասն թեմայի վերաբերյալ զրուցելու ենք Արցախի նախագահի հատուկ հանձնարարականներով ներկայացուցիչ Բորիս Ավակյանի հետ։ Բարև ձեզ։ Աղմուկը ձեզնից է սկսվել։ Որտեղից այդ տեղեկությունը և ինչ աղբյուրների մասին է խոսքը։ Գիտեք ինչ, ես տվյալ պահին կարամասեմ, որ վարույթ է ընդունվել Արցախի դատախազության հանձնարարականով Արցախի ԱԱԾ-ին, և այդ տեղեկությունները ստուգում են ԱԱԾ-ի կողմից, և դրա համար քննարկել, թե որտեղից, որ աղբյուրներից և ցանկացած մեկնաբանություն տալ այդ հաշվով, ես հաշվում եմ, որ դա անթույլատրելի է իմ կողմից, որպես պաշտոնի անձ, քանի որ վարույթում գտնվում ԱԱԾ-ի, և նրանք պետք է աշխատեն այդ տեղեկությունների հետ, և ես կարծում եմ, որ ես պետք է զերծ մնամ բացահայտելուց, թե որ աղբյուրներից, և ընդհանրապես այդ տեղեկությունների մասին քննարկումներից, որովհետև արդեն դա օրենքով սահմանված վարույթում է գտնվում, և ես կարծում եմ, որ ԱԱԾ-ը կստանա համապատասխան արդյունք աշխատելով այդ տեղեկությունները ստուգելու ընթացքում։ Բայց արդյոք դրանք պաշտոնական աղբյուրներ են, այսինքն որտեղից են տեղեկությունները հայտնվել ձեր ձեռք։ Ամբողջ եւ աղբյուրները եւ տեղեկությունը փոխանցված է ԱԱԾ-ին։ Ձեզ որտեղից են հասել։ Ես արդեն տվել եմ իմ բացատրությունում ԱԱԾ-ին, թե որտեղից է ինձ հասել, և նրանք հետ աշխատում են, դրա համար բացահայտում այդ տեղեկությունների և աղբյուրների տվյալ պահին, տվյալ ժամանակահատվածում հաշվում եմ ոչ նպատակահարմար։ Իսկ դրանք նորենի հայտ եկել, թե 44-օրյա պատերազմից առաջել է եղել տեղեկությունը։ Ընկերությունը հերքում է, մեջբերում եմ նրանց հերքումը, նրանք ասում են հետևյալը, ավելի քան 20 տարիների ընթացքում Հալոթրաստը աշխատել է Ղարաբաղում տեղական բնակչության կյանքը անվտանգ դարձնելու համար և կարողացել է աշխատել հակամարտության գոտիներում ամբողջ աշխարհում միայն այն պատճառով, որ այն ոչ քաղաքական է և չեզոք կազմակերպություն է, և այս պնդումը բացարձակապես սուտ է։ Ինչ կասեք այս մասին։ Ես միայն կարամ ասեմ, որ քանի որ պաշտպանված մարմինները զբաղվում են ստուգմամբ այդ տեղեկությունների, իմ կարծիքով նրանց աշխատանքի ավարտից հետո մենք կիմանանք ստույգ, դա ապացուցված փաստ է, թե ոչ, և դրա համար երևի թե գոյություն ունեն պաշտպանված մարմիններ, և օրենքով սահմանված կարգով դա կստուգվի, իսկ մեր կողմից մենք կարող ավելացնենք, որ ցանկացած տեղեկություն, որով մենք ստանում ենք, ես հաշվում եմ, որ ելներով օրենքից և ԱԱԾ-ը և դատախազությունը պարտավոր են այդ տեղեկությունները ստուգեն։ Պան Ավակյան, դուք հակված եք մտածելու, որ այս ընկերությունը իսկապես կարող է նման գործունեություն ծավալել։ Ես հակված եմ գործել օրենքով սահմանված կարգով, եթե ստանում ես տեղեկությունը, որը որ կարա իր մեջ պարունակի ազգային անվտանգության էլեմենտներ, նա պետք է ստուգվի պաշտպանված մարմիններով։ Արայիկ Հարությունյանի մամուլի խոսնակ Լուսինե Ավանեսյանն էլ էր անդրադարձել հարցին, բայց նշել էր, որ Բորիս Ավակյանը այդպիսի լիազորություն չունի, նշում նաև, որ անձնական տեսակետ է արտահայտվել, և այդ հարցում դուք կաշկանդված չեք։ Այսինքն պարոն Հարությունյանի հետ կապված որևէ խոսակցություն եղել է, նրան ասել եք այս մասին, կամ ինչպես է եղել այս պատմությունը։ Նա սկսենք նրանց, որ դա իմ տեսակետը չի, դա տեղեկությունն է, որը որ մենք ստացել ենք, և հիմա նա գտնվում է ստուգման ընթացքում, դրա համար դա տեսակետ չի, ես չեմ ապրտել իմ կարծիքը։ Այդ նման տեղեկությունները փոխանցվել են արդյոք նաև Արցախի նախագահին, ինչ պատասխան եք ստացել, ինչպիսի վերաբերմունք եք ստացել։ Օրենքով սահմանված կարգով հանձնարարությունն է տրվել դատախազությանը և ԱԱԾ-ին։ Նաիրա Զոհրաբյանն էր կարծիք հայտնել սրա վերաբերյալ, ասում էր, որ ես բացառում եմ և չեմ հավատում, որ Հայաստանի և Արցախի իշխանությունները այս մասին չիմանային։ Ես ճիշտ ասած չեմ ծանոթացել Նաիրա Զոհրաբյանի տեղեկությունը եղել է ավելի վաղ, Հայաստանի կամ Արցախի ներկա նախկին իշխանությունները դրա մասին ունեցել են տվյալներ։ Ես չեմ կարող ասեմ, ես ենթադրություններ չեմ սիրում անել, եթե կա նյութեր, ուրեմն այդ նյութերը ի հայտ կգան հիմա ստուգման ընթացքում, եթե նյութեր չկան, ուրեմն տեղեկ չեն եղել։ Դեռ ստուգման փուլում է, այո, որևէ քրեական գործ, որևէ բան հարուցված չէ։ Այսօրվա ադրությամբ ես տեղյակ չեմ, երեկոյան կլինեմ Արցախի Հանրապետությունում և երևի կստանամ տեղեկություններ։ Իսկ ինչ եք կարծում նման տեղեկությունները որքանով են վտանգավոր և ինչ հետևանքներ կարող են ունենալ ձեր հայտարարությունները։ Ում համար պետք է առհասարակ։
ում համար հետևանքներ կունենան։ Եվ մեր եւ նաեւ եթե պարզվի, որ դրանք կեղծ տեղեկություններ են, այսինքն կամ կհայտարարվի, որ դա կեղծ տեղեկություններ են եւ չեն համապատասխանում իրականությանը։ Այդ դեպքում մենք այս ընկերության բարի վարկանիշին ենք արվածելու, եթե դրանք կեղծ տեղեկություններ են։ Ես չեմ հաշվում, որ դա բարի վարկանիշին անդրադարձում, մենք ստացել ենք ազգային անվտանգության սպառնող տեղեկությունը եւ նրանք ըստ օրենքի համանված կարգով ընդունվել են վարույթ եւ ստուգվում են։ Ես չեմ հաշվում, որ դա մենք ես նշել եմ, որ դա տեղեկությունն է, որը մենք ստացել ենք աղբյուրներից, մենք չենք ասում, որ դա իմ դիրքորոշումն է կամ իմ կարծիքն է, դա կարծիք չի, դա տեղեկությունն է, որը ըստ օրենքի պետք է ստուգվի, այդքան է։ Դա կարող է ինչ-որ կերպ վնասել մեր ազգային անվտանգությանը, եթե դրանք հաստատվեն։ Եթե հաստատվեն, դա խնդիր է մեծ։ Գալով մեկ այլ հարցի, պարոն Ավաքյան, օրերս մամուլում տեղեկություն տարածվեց այն մասին, թե իբրև Արցախի նախագահ Հարայիկ Հարությունյանը, Ռուստամ Մուրադովը եւ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության ներկայացուցիչը դիմել են պաշտպանության բանակի ղեկավարին, որպեսզի կարմիր շուկայից հայկական զորքերը դուրս բերվեն։ Արդյոք այս տեղեկությունները համապատասխանում են իրականությանը եւ եթե անգամ չեն համապատասխանում, ապա ինչու են տարածվում։ Ես համոզված եմ, որ դա ամբողջովին սուտ է եւ բացառում եմ այդպիսի տարբերակ։ Առաջինը, որովհետև բացառում եմ, որ քաղաքապահների հրամանատարը կարող է խառնվել Արցախի Հանրապետության նախագահի գործերի մեջ եւ պահանջել, որ ինչ որ մի համայնք, որը որ գտնվում է հիմա պաշտպանության բանակի վերահսկողության տակ, այնտեղից պաշտպանության բանակի ջոկատները պետք է դուրս բերվեն եւ ես հաշվում եմ, որ այդպիսի նմանատիպ տեղեկությունները տարածում են ադրբեջանական հատուկ ծառայությունները իրենց fake news տարբերակով, որը որ շատ վտանգավոր է, որովհետև շատ մարդիկ կարդալով եւ շատ հայկական կայքեր, որոնք որ դա տպագրում են, չեն հասկանում, որ դրանով նրանք տարածում են խուճապ մեր հայրենակիցների միջև, եւ ես 100% համոզված եմ, որ ոչ մի այդպիսի գործողություն չէր կարող արվել այդ երյակի կողմից, որը որ ներկայացված էր, եւ ես հաշվում եմ, որ պետք է շատ ուշադիր լինեն մեր կայքերը եւ զերծ մնան այդպիսի տեղեկություն տարածելուց, որովհետեւ դա իսկապես վտանգավոր է եւ կարա պարունակի ազգային անվտանգության էլեմենտներ։ Երեք բարձրաստիճան պաշտոնյա եւ որոնցից մեկը Արցախի Հանրապետության նախագահն է, պետք է պաշտպանության բանակի ղեկավարից պահանջեն այնտեղից զորամասեր հանելուն եւ հանձնել մեր հայրենակիցներին եւ մեր համայնքը ադրբեջանական կողմին, եւ ես չեմ պատկերացնում այդպիսի տարբերակ, որովհետեւ տեսնելով այն աշխատանքը, որը որ կատարվում է նրանց կողմից, իսկապես շատերի կողմից իհարկե դա կարող է չտեսնվի կամ մարդիկ ուշադրություն չդարձնեն կամ չուզենան դարձնել նրանց աշխատանքը, բայց իրանք կատարում են շատ մեծ աշխատանք, իսկապես շատ դժվարին process է գնում, բայց նրանք ունենում են նրանց լարժեք փոքր հաղթանակներ այդ process-ի ընթացքում, իսկ այդպիսի ապատեղեկատվությունը ինձ թվում է դա ադրբեջանական կողմի տարբերակն է, որը որ ինքը անընդհատ փորձում է տարածի, որ խուճապ առաջացնի մեր հայրենակիցների միջև։ Կարմիր շուկայի համայնքը, որ կարող է փոխանցեին ադրբեջանական կողմին, ես բացառում եմ։ Պարոն Ավաքյան, իսկ գերիների հետ կապված հարցի այս գործընթացը արդյունավետ արդյոք գնահատում եք, թե ոչ, եւ ինչ կարող ենք ստանալ այս բանակցային գործընթացից, ընթացիկ ինչ ունենք այսօր։ Գերիներով այնքան, ինչքան ես տեղեկացված եմ, արդյունավետ կատարվում է շատ մեծ աշխատանք, կատարվում է երկկողմ աշխատանք առաջի հերթին ռուսական կողմի միջնորդությամբ, Արցախի Հանրապետության նախագահան շատ մեծ ջանքեր է գործադրում եւ հայկական կողմը իհարկե անշուշտ, չնայած ես մտնեմ կարդում եմ, որ օպոզիցիան հայտարարում է, որ ոչ մի աշխատանք չի կատարվում, բայց ես կարամ մեր հայրենակիցներին, մեր գերիների ծնողներին հավաստիացնեմ, որ արվում է ամեն ինչ, ինչ որ անհրաժեշտ է եւ ինչ որ իհարկե հնարավոր է այս պայմաններում, եւ հայկական կողմի կողմից արվում եւ Արցախի նախագահի կողմից եւ Ռուսաստանի Դաշնության կողմից երկկողմ ուժերով ես հաշվում եմ, որ հնարավորին սեղմ ժամկետներում մեր տղաները կվերադարձվեն տուն, որովհետեւ ես որպես ծնող, որպես երեք տղայի հայր, ես պատկերացնում եմ, որ մեր գերիների ծնողները չունեն ոչ քուն, ոչ հանգիստ
դա ինչ որ մի դժողք է, երբ որ դու գիտես, որ քո երեխան գտնվում է ադրբեջանական գերիությունում եւ ամեն օրը նրանց համար երկարացնում է այդ process-ը եւ նրանք շատերը ինձ զանգահարում են, հարցնում են, փորձում են ինչ որ տեղեկություն ստանան, բայց ես ուզում եմ ասեմ իմ ունեցած տեղեկություններով, երակողմ ուժերով իսկապես արվում է ամեն ինչ, որ հնարավոր է այն պայմաններում, որում մենք գտնվում ենք։ Եվ ես հույսով եմ, որ անպայման համոզված եմ, որ ունենալու է այդ երակողմ երկրակա հաջողություն եւ անպայման տղաները կվերադարձվեն այն ժամկետում, որում որ դա հնարավոր է անել, քանի որ իսկապես դա շատ բարդ process է եւ ես տեսնում եմ այն բարդությունները, որոնք որ հաղթահարվում են, դա հսկայական բարդությունները, որովհետեւ ադրբեջանական կողմը անում է ամեն ինչ, որ դա բարդացնի։ Առաջիկայում կարող են լինել գերիներ, ովքեր կվերադառնան նախկինների պես։ Ես հույսով եմ, իհարկե, անպայման դրա վրա աշխատում են։ Կան այդ ուղղությամբ, թե ոչ։ Շատ լուրջ աշխատանք է տարվում եւ ես հույսով եմ, որ մոտակա ժամանակ պետք է գա ինչ-որ մի խումբ, ես հույսով եմ, որ այն ջանքերը, որը որ գործադրվում են, նրանք պետք է տան լարժեք ինչ-որ մի արդյունք, որը որ մենք կտեսնենք եւ կկարողանանք նույնպես ուրախանալ այդ արդյունքին։ Վերջին ժամանակահատվածում հայտարարություններ հնչեցին պաշտոնյաների կողմից այն մասին, որ ընդդիմադիրները իրենց պայքարով, իրենց հայտարարություններով չեն նպաստում, որպեսզի գերիների վերադարձման process-ը ավելի արագ ընթանա, եւ ավելին իշխանական որոշ պատգամավորներ ասում էին, որ օրինակ Ադրբեջանը պատրաստում էր ինչ-որ քանակով գերիներ ուղարկել, բայց այդ հայտարարությունների հենքով նրանք չեն վերադարձել հայրենիք։ Որքանով են այս տեղեկությունները ըստ ձեզ իրականությանը համապատասխանում եւ արդյոք եղել է նման բան, թե ոչ, եւ ի վերջո իսկապես ընդդիմադիրների որևէ խոսք, որևէ քայլ կարող է խոչընդոտ հանդիսանալ, որպեսզի նրանք վերադարձվեն հայրենիք։ Ես հաշվում եմ, որ կան ընդդիմադիրներ, որոնք թույլ են տալի իհարկե շահարկել այս շատ ցավագին թեման, որը որ իսկապես շահարկելու ոչ մի դեպքում ենթակա չի, եւ այն պահը, որ կան հանձնավորություններ ընդդիմադիրների մեջ, որոնք որ հայտարարում են, որ նրանք իրենց կարողություններով, իրենց ծանոթություններով ունեն հնարավորություն 2-3 օրում վերադարձնել բոլոր գերիներին, եթե նրանց տան իշխանությունը, դա իհարկե վտանգավոր եւ ինչով է վտանգում օրինակ Վանեցյանի այդ հայտարարությունը ողջ process-ը։ Գիտեք ինչ, ես ձեզ բացատրեմ, եթե Ռուսաստանի Դաշնության դեսպանը Հայաստանում կապուտինը հայտարարում է, որ այս process-ը շատ բարդ է, բայց նրանով զբաղվում է անձամբ Ռուսաստանի Դաշնության նախագահ, ես չեմ պատկերացնում մեր մոլորակում ավելի մեծ հնարավորություններով ու կարողություններով միջնորդ գտնվեր, այո, որը որ կարողանար ազդել, որ մեր գերիները 2-3 օրում վերադառնային Հայաստանի Հանրապետություն։ Եթե ինչ-որ անդիմադիրներից մեկը կարա ասի, որ նրա մոտ կան ավելի հզոր կապեր, քան թե Ռուսաստանի Դաշնության նախագահնա, ես ինձ հետաքրքիր կլիներ իմանալ, ով է լինելու այդ միջնորդը, որը որ հիմա չի միջնորդում, չի օգնում այդ գործընթացում, բայց եթե ոմն օպոզիցիոն ազնվորություններ կան իշխանության, ինքը կսկսի օգնել եւ 2 օրում գերիները կգան։ Ես հաշվում եմ, որ դա պաշտոնական հայտարարություն էր, որովհետեւ Ռուսաստանի Դաշնության դեսպանը դա պաշտոնական անձ է եւ նա հայտարարում է, որ այդ հարցով զբաղվում է Ռուսաստանի Դաշնության նախագահն, Ռուսաստանի պաշտպանության նախարարը, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը եւ նրանք բոլոր իրենց ջանքերը գործադրում են, որ օգնեն համատեղ հայկական կողմի հետ եւ Արցախի նախագահի հետ տղաներին շուտապույտ վերադարձնելու տուն, եւ հայտնվում է մի անձ, որը որ հայտարարում է, որ նա ունի այնպիսի կապեր, որ կարա 2-3 օրում վերադարձնի երեխաներին տուն, բայց դա չի տեղի ունենում, որովհետեւ նրան չեն տալի իշխանություն, այլ եթե նրան տան իշխանությունը, ինքը անպայման դրանով կզբաղվի։ Իմ համար այդպիսի հայտարարությունները, ես հաշվում եմ, որ դա կատաստրոֆա է, այնպես չի կարելի մարդկանց զգացմունքների վրա խաղալ եւ շահարկել այդպիսի նուրբ եւ ցավագին պահը իր քաղաքական շահերից ելնելով։ Ինձ համար դա, ես կարծում եմ, որ դա շատ զարմանալի պահ է եւ դա քննադատել է։ Իսկ հիմնավորված է այն, որ Ադրբեջանը պատրաստում էր վերադարձնել ինչ-որ քանակի գերիներ, բայց ինչ-ինչ հայտարարությունների հիմքով փոշմանել է։ Ես չգիտեմ, դա ով է հայտարարել, ճիշտ ասած չեմ հետևում, բայց ես հաշվում եմ, որ ընդհանրապես հայտարարությունները, եթե
եթե ինչ-որ մեկը հայտարարություն անում, նա պետք է հիմնավորված, հիմնավորի է իր հայտարարությունը։ Դրված են բոլոր ուժերը, եւ հայկական կողմի, եւ Արցախի, եւ ռուսական կողմի, արվում է ամեն ինչ, որ հնարավորինս շուտապույտ ձևով բերվի։ Իսկ այն մարդիկ, որոնք որ անում են անպատասխանատու հայտարարություններ, իմ համար իհարկե զարմանալիա, որովհետեւ այն անձնավորությունը, որը որ հայտարարում է, որ ես կբերեմ, բայց չեմ բերում, որտեղ իշխանության չեմ, դա իհարկե վտանգավոր է, դա հնարավոր է եւ ազդում է բանակցային գործընթացի վրա, որովհետեւ առաջանում է հարց բանակցային կողմում, որ կան ինչ-որ ռոման մարդիկ, որոնք կարան նրանց հակառակորդի կողմի վրա ազդեն, եւ հակառակորդը սկսում է մտածել, թե դա ով է լինելու եւ ինչ ճանապարհով, գուցե նրա մոտ էլ կան դավաճաններ, որոնք որ պատրաստ են գնան այդ քայլին, եւ ես հաշվում եմ, որ ցանկացած այդ թեմայով հայտարարությունը պետք է լինի կամ հիմնավորված, կամ համաձայնացված բանակցային կողմերի հետ, իսկ բանակցային կողմը այսօր դա Հայաստանի Հանրապետության իշխանություններն են, Հայաստանի Հանրապետության ԱԱԾ-ն է, պաշտպանության նախարարությունը, Արցախ Հանրապետության նախագահն եւ կառավարությունը, եւ Ռուսաստանը որպես նախագահ եւ միջնորդ, որը որ օգնում է այդ գործընթացին, եւ եթե ինչ-որ մեկ ուզում է հայտարարություն անել, ինձ թվում է նա պետք է նրանց այդ հայտարարությունը եւ իր կարողությունները, գուցե եւ դրանք կան, համաձայնեցնի նրանց հետ, որովհետեւ դա իսկապես կարող է խանգարի բանակցային գործընթացին։ Դուք հիմա նոր պաշտոն ունեք, Արցախի այն պետական ծառայության տնօրենի տեղակալն եք, սա որքանով կնպաստի հավելյալ գործիք կտա ձեզ, որպեսզի գերիների խնդրով զբաղվեք։ Ես հաշվում եմ, որ ես անում եմ ամեն ինչ, ինչ որ հնարավոր է, եւ հատուկ դրա համար տեղափոխվել եմ Արցախի Հանրապետություն, որտեղ հաշվում եմ, որ մեր հայրենակիցները ու Արցախի Հանրապետությունը հիմա ունեն օգնության կարիք, եւ ես իմ բոլոր հնարավորությունները, կարողությունները օգտագործեմ։ Հույսով եմ, այո, ոչ միայն այդ գործընթացը, որտեղ կան այլ գործընթացներ, եւ ես հույսով եմ, որ ես լիարժեք կկատարեմ այն խնդիրները, որը որ իմ առջև դրված են։ Ռուստամ Մուրադովի հետ հանդիպումներ կամ բանակցություններ այս վերջին ընթացքում տեղի ունեցել են գերիների վերադարձի հետ կապված։ Վերջի հանդիպումներից մեկը դուք տեսաք երևի, որ Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրում էր, որը որ անցավ Ռուստամ Մուրադովի ներկայությամբ, եւ այնտեղ քննարկվեցին հարցեր նախագահի եւ Ռուստամ Մուրադովի միջև, եւ ես ներկայի այն բանակցություններին, եւ ես հաշվում եմ, որ նրանք եւս արդյունավետ են այդ գործընթացի համար։ Ամփոփենք զրույցը, երկրում տեղի ունեցող քաղաքական գործընթացներին վստահաբար ծանոթ եք, չի բացառվում, որ նաեւ արտահերտ ընտրություններ կլինեն, բայց մի ուշագրավ բան կա, դա այն է, որ հիմա քաղաքական դաշտում բոլորը կարծես փորձում են եւ պայքարում են ավելի ռուսամետ Երևանու համար, բայց մեկ падգամավոր ազգային ժողովի ամբիոնից, օրինակ Արման Բաբաջանյանը հայտարարում է, որ Ռուսաստանի հետ Հայաստանի միությունը կամ ավելի սերտ համագործակցությունը խանգարում է կամ խոչընդոտում է այլ երկրների հետ հարաբերությունների զարգացմանը։ Ինչպես կգնահատեք նրա այս հայտարարությունը, հաշվի առնելով, թե մեր անվտանգության մեծ հատվածը ում հետ է առնչվում այսօր։ Ես հաշվում եմ, որ այդպիսի հայտարարությունները շատ վտանգավոր են մեր ազգային անվտանգության տեսակետից, որովհետև այսօրվա դրությամբ մենք տեսանք, որ մեր ամենածանրագույն պահին մեզ օգնություն հասավ մեր դաշնակիցը, Ռուսաստանի դաշնությունը, եւ այսօրվա դրությամբ մեր սահմանապահների կողքին, երբ որ մենք օրինակ մտնում ենք Լաչինի Նեփանսկ, հա, կանգնած են ռուս սահմանապահները, եւ վստահությունը ավելանում է, որովհետև նրանք առանց նախապայմանների հասան մեզ օգնության, եւ այսօրվա դրությամբ, երբ որ ես Ստեփանակերտում տեսնում եմ, որ մարդիկ իրենց բնականոն կյանքով կարողանում են ապրել, ես հասկանում եմ, որ դա միայն ռուս խաղապահների այնտեղ գտնվելու փաստից է, եւ հայտարարություններ անել, որ մեր դաշնակիցը, որը որ մեզ այսքան այս դժվարին պահին օգնում է, խոչընդոտում է մեր հարաբերությունները ուրիշ երկրների հետ, ես կարծում եմ դա վտանգավոր է, եւ այսօրվա դրությամբ մեր արտաքին գործերի նախարարության ընտրված վեկտորը, որը որ զարգացնում է հայ-ռուսական հարաբերությունները, ես գնահատում շատ բարձր եւ դրական, եւ հաշվում եմ, որ այդպիսի հայտարարություններ ազգային ժողովի падգամավորից ելնող իսկապես կարան լինեն վտանգավոր եւ չասնեն ինչ-որ չափով մեր բարեկամական եւ եղբայրական հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության եւ ռուս ազգի հետ։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, ստացվում։ Զրուցակիցս Արցախի նախագահի հատուկ հանձնարարականներով ներկայացուցիչ Բորիս Ավագյանն էր։